के नाम में रो रहा है। सबको जान ձեր ճնշումով, ձեր միասնականությամբ, ձեր ուժով, մենք պետք է ստիպենք այս քաղաքականներին ստորագրել, ճնշումովը պետք ստորագրել, ու ճնշումը հիմա դուք այստեղ անում եք։ Ժողովուրդ, կարճ կոնկրետ բան եմ ասում ու ես իշտում եմ, ես ոչ մի դեպուտատի, ոչ մի ստորագրություն, մենք դրան տուժացնենք, ես տեղից իշտում եմ, գնեմ մտնեմ ազգային ժողով, իմ հույսը դուք եք, ես դեմում եմ ձեզ, դեղեք հետևիցով։